Հայաստանի 1200 ճարողների ցանկում 2023 թվականի տվյալներով առաջին հորիզոնականը զբաղեցնում է հանքարդյունաբերությամբ զբաղվող Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ Փակբաժնետ իրական ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 70 միլիարդ 881 միլիոն 967 հազար դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 65 միլիարդ 656 միլիոն 96 հազար դրամ հարկերի գծով են վճարել 5 միլիարդ 225 միլիոն 871 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկադեսակների մասով ընկերությունը 18 միլիարդ 89 միլիոն 387 հազար դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 8 միլիարդ 964 միլիոն 845 հազար դրամ եկամտային հարկի գծով, 5 միլիարդ 557 միլիոն 167 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 88 միլիոն 940 հազար դրամ ակցիզային հարկի գծով և 38 միլիարդ 181 միլիոն 628 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջեը։